Ali Balacan. Yer gir emşinel, yer gir, stekdel, yer gir. Gadid mart emşinel, padin kıpsrel. İnçi hamarek statsel, mi postu? Statselem? Ay, denemez esi. Yosif Vissalyonovic Stalin'na, çö. Ay esi. Karasını vets tibin. Karasını vets tibin. Bahelem. Çakatem bahel. Sovat, zarab, tıklor, bebik. Dövelem. Zinknelem tuvel, zrahnelem tuvel, hakısnelem tuvel. Ahçıkcan, sunut nelem tuvel. Namake girelim. Araç. Noris kalsın. Bir bana tangasım el, bana giyin. Bir bana giyin. Noris kalsın. Noris kalsın. Aliyevi ba, Aliyevi. Mekel Hitleri. Ambokçakan. Karabağ'ı paterazna. Esor mer Karabağ'ı haktana görna. Hayrene ka mes pateraz bi haktana görna. Çavet kanem. Boloruz giden kesur hava kölen ki ki amar. Miştele ses tonelu. Yes miştele aselem ukasem. Mes mehad lav jigaro. Hitler in ira ocağımdan sat kaçırel, Aliyev in ira ocağımdan sat kaçırel, Vortusel, Karabağım, Zohem, Tuel, Beleltel araçız. Ah çıkacak. Bacel yezin kan kohem. En kan. Vort pırkelen. Pırkel, pırkel, pırkel. Pırkelen. Menk azat amartiklerov, Şuşin azada girelov, Yunetan azat, Angah, Artsakh, Hızur banak, Yev et paperin aysor vor şat kiç en mnatsa. Galor zamanak vor menk et kiç menak. Բայց ձեր կենք բերե մի բան, հապարտորեն, որ փոխանցելու բան ունենք մեր ծերունի, հաղթանակ, ազատագրված Շուշի, անկախ Արցախ և հզոր բանակ։ Ես ուզում եմ շնորհավորեմ առաջ հերթին հայոց բանակի ողջ ազատագրի, գլխավոր հրամանատարի գլխավորության։ Հո Աստված տա, այ ձեզանից հաջորդ ծերունի, ձեզանից հոր ծերունի հաջորդ սպարապետը։ Մենք այսօր շատ խնդիրներ ունենք մի առիթով, ամուսնությունը պակասման Հայաստանում։ Զգացողությունը աստիճան, շատ լավ, զգացողություն ենք, շատ ենք սիրել, շատ ենք ուրախացել, դրանը սպասել էր ախտանարկել, 5 տարի տանջվել ենք և չինք ու սպասում, սպասելի հաղթեցիք։ Եղյակ եմ պահերանցը, որ ես կազում եմ շոտատ, հայրենիկը պաշտպանելու գործում, վերցրել տալեմ հանձվել է։ Հիմա ցանկացած Վայենկոմ եթա ասենք գործ չկա։ Ասեմ ի՞նչ Վայենկոմ ասի, Վայենկոմ անդրադառնում հասակը չի սազում, չէ՞ էմաստը ջայլն չի բանանում։ Հիմա էլ որ մեծ եմ ասում փասակի մատը որտեղ է, կեման ես զորով եմ գնացել։ Նորից կասեք Ֆելիքս, Ֆելիքս Ֆուրման Հովսեփյան։ Ուրեմն իմ կողքը կանգնածա իմ մարտական ընկերներից մեկի պապան Գուրգեն, Գուրգեն Հովանեսյան։ Ուրեմն այսօր, այս միջոցառումը, որ կատարվում է, մենակ միակողմանի չի, սա մեր խորհրդային համակարգի ժողովրդական տոնը համարում, անձինս Շուշիի ազատագրման տոնը։ Ահա, ինչպես ասեմ, դա մեր ամաչն է։